մրցանակը հանձնել մի ընկերության, ով դե ֆակտո մեր կյանքում մցրեց online TV գաղափարը, civilnet.am. civilnet.am. Սպասելի էր և շնորհակալ եմ CivilNet-ի ստեղծագործական թիմի յուրաքանչյուրին և բոլորի անմիջ շնորհակալություն եմ հայտնում։ Շարունակեք դիտել CivilNet-ը։ CivilNet-ի ստացած հատուկ մրցանակը մեկներ Armnet 2013-ի 12 մրցանակներից։ Ամենամի Armnet-ը ամփոփում է ինտերնետի հայաստանյան միջավայրում արձանագրված փոփոխությունները, առաջընթացն ու առանձնահատկությունները։ Այս տարվա Armnet-ի գլխավոր ուղղվածությունը շարժական ինտերնետի առանձնահատկություններն էին՝ մոբիլիզացիա։ Սա էր Armnet 2013-ի խորագիրը։ Armnet-ը ворցը կարելի ասել շատ առանձնահատուկ միջոցառում է մեր երկրի կյանքում, որովհետև այն կարելի ասել ամեն տարի ամփոփում է հայկական ինտերնետի իրավիճակը։ Այստեղ, ինչպես գիտեք, Armnet-ը ոչ միայն մրցանակաբաշխություն, այլ նաև կոնֆերանս։ Եվ այդ կոնֆերանսի ժամանակ ամեն տարի քննարկվում է ինտերնետի այդ տարվա միտումները, արդյունքները, շատ հետաքրքիր գաղափարներ են ի հայտ գալիս։ Այս տարվա Armnet-ը տարբերվում է նախորդներից, որտեղ այս տարի մենք մեծապես սկսեցինք խոսել շարժական ինտերնետի շարժականությունից, մոբայլիզացիայից, հա, ինչպես ասում են, եւ նաեւ շատ մեծ ուշադրություն դարձվեց հատկապես շարժական կայքերի եւ բջային հավելվածների խնդրին։ Հայկական կայքերը նոմինացված են 7 անվանակարգում. Դիզայն եւ հարմարավետություն, լավագույն բովանդակություն, տեխնիկական կատարում, տարվա առաջընթաց, լավագույն բջջային հավելված։ Հանրային ազդեցության անվանակարգում մրցանակ ստանալու համար ոչ մի կայքի ներկայացուցիչ բեմ չբարձրացավ։ Մրցանակը 100 դրամ հանրային շարժմանն էր, որի ակտիվ մոբիլիզացումը տեղի ունեցավ համացանցում, եւ որի շնորհիվ էլ հանրային տրանսպորտի սակագինը ամբրանը չբարձրացավ։ Մենք որոշեցինք, որ տենց մի հատ նետար կգախենք ցանցում, ով կուզենա կարող է իր ամոթ տնի Facebook-ում կամ Adnaklasnik-ում, ու հանգիստ խղճով համարի, որ ինքն էլ ստացել սա։ 360 Yerevan.am Երևան քաղաքում վիրտուալ պատմություններ պատմելու այս կայքն ստացավ մրցանակաբաշխության ամենաինտրիգային մրցանակը՝ Grand Prix-ն։ Շնորհակալ ենք այն մարդկանց, ովքեր մեզ հավատում էին, դա շատ ամեզ օգնե, որ մենք շարունակենք այս բարդ գործը։ Նաև շնորհակալություն նրանց, ովքեր չէին հավատում, դա էլ ամեզի օգնե, իրա հերթին ուժատվել, որ էլի առաջ գնանք։ Armnet 2013-ն ավարտվեց, որից անմաս են չմնաց նաև CivilNet-ը։ Հայկական ինտերնետային համայնքի հաջորդ օֆլայն հանդիպումը կկայանա արդեն 2014-ի վերջին։ Սարգիս Խանդանյան, Դավիթ Ավետիսյան, CivilNet։